հայլինել է ինձ համար առաքելությունը։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր հայ պետք է հասկանա, ինչու է ինքը հայ ծնվել, Աստված ինչու է այդպես որոշել։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է կատարի այդ առաքելությունը։ Ինչ ես վերցրել քո անցյալներից և ինչ ես փոխանցում քո ապագային։ Ես, որպես երգչուհի, փորձում եմ երգերի միջոցով իմ բալիկին փոխանցել այն, ինչ տեսել են իմ տատիկները ու պապիկները, ինչ տեսել են իմ ծնողները։ Եվ տա Աստված, որ իմ բալիկն էլ կարողանա լիարժեք դա փոխանցել մյուս հայ զավակին։